Hayrik, սիրելիս, ես չգիտեի, թե ինչ է մահը, մահը ինձ համար մի տխուր բառ էր, ցավ հնչեղություն, ես չգիտեի, թե ինչ է մահը և կարկամեցի կորստի ցավից, որբության ցավից ես դառը լացի, և օտարացած երկար քայլեցի անշուք ու տխուր թաց ճանապարով, հետո կանգառը, մի լուր շիրմաքար մի պաղ հողաթումբ, անդարձ կորել էր մի անուշ կարոտ, մի շոյող դգվանք, չկար էլ չկար, ցավից կքված իմ ուսերին հուսադրող ձեռքդ արդար, մնացել էր մի շիրմաքար, լուր քարացած իր ցավի մեջ, շիրմաքարից ինձ լուր նայող մի թաց հայացք, իր մեջ պահած ու քարացած արցունքների մի վարար հոսք, ես մեկնեցի ձեռքս դալուկ, այն ցուրտ ու պահ հողաթմբին ու դողդողած ձեռքս հանկարծ, անտես ելնող տաքությունից, անտես գկվող ջերմությունից, ես լսեցի ձայնը ծանոթ, լաց մի եղեք ցավի համար, անդարձ կորած ոչինչ չկա, կա երկնային արդարություն, ուր պահում է սիրտը արթուն, և որ նանքով իր հայրական ձեր սուրբ սրտի սյունը դառնում, լաց մի եղեք, արթուն եմ ես։